Հայաստանի հարկային մուտքերում զգալի եկամուտ ապահովող հանքարդյունաբերության ոլորտը ֆինանսների նախարարությունը համարում է ռիսկային։ Խոշոր հարկ վճարողների հարկային տեսչությունը հանքարդյունաբերական որոշ ձեռնարկություններում թեր հաշվարկներ է արձանագրել։ Ծուգումների ընթացքում արձանագրել ենք լրացուցիչ ռոյալթի գումարներ։ Հանքարդյունաբերող ընկերությունները կարևորում են խոշոր բիզնեսը վերահսկող կառույցի վարչարարության խստացմանը և գործառույթների պարզեցմանը միտված քայլերը։ Բավականին խստացրել են մեր հանդեպ պահանջները, բայց այնուամենայնիվ հնարավորություն են տալիս ավելի արագ ստանալ պարզաբանում պահանջող հարցերի պատասխանները և անհրաժեշտության դեպքում նույն կերպ արագ թույլ են տալիս մեզ արձագանքել։ Փոխադարձ վստահությունը բարձրացնելու նպատակով ընկերությունը առաջարկում է ներդնել հարկային մշտական ներկայացուցիչ ինստիտուտը, նաև կամավոր հիմունքներով։ Այդպիսի համագործակցությունը կնպաստի և հարկային մարմինների ռեսուրսների խնայողությանը, և կազմակերպություններում կառաջացնի ավելի մեծ վստահություն, որ իր գործողությունները հասկացված են հարկային մարմինների կողմից և իր որոշումներն են բացատրված։ Հարկերի վճարման կարևոր գնահատականը ըստ բիզնեսի հավասարության սկզբունքի պահպանումն է։ Հանքարդյունաբերողները համաձայն չեն, որ խոշոր բիզնեսը արտոնյալ հարկային կարգավիճակում է։ Նրանք պնդում են, տեսչությունը ձիք է պահում հսկողության ամրագոտիները։ Լիլիթ Ասլանյան, ժամը լրատվական։